Դերասան Ալեքսանդր Բաբասյանի նախկին կինը, սննդաբան Լիլիթ Բասյանը Instagram-ի ռեջիստորի բաժնում Հայկոյի լուսանկարներն է հրապարակել։ Դրանից Լիլիթը հուզիչ գրառումներ է կատարել։ Ինչու են մարդիկ ստեղծված այսպես, որ չեն գնահատում ժամանակը։ Իմ կյանքի ինչքան երջանիկ օրեր են կապված քեզ հետ։ Ես միշտ քեզ ասում եմ, որ այն հոգին, որ դու ունես, ոչ մեկ չունի։ Դու յուրահատուկ ես ամեն ինչում։ Երանի հետ բերեինք քեզ։ Հիշեցնենք, որ Լիլիթ Բասյանը Հայկոյի ամենամտերիմ մարդկանցից մեկն էր։ Նա երգչի մահից հետո հաճախակի են նրան նվիրված գրառումներ անում։ Ես նեղացել էի քեզանից եւ այդպես էլ չխոսեցի քեզ հետ։ Ինչու էի նեղացել։ Ինչու այդքան դաժանորեն չէի գնահատում ժամանակը։ Դու գիտեիր, թե ես ինչքան եմ սիրել քո հոգին։ Դու հզոր մարդ ես, մայստրո, ավելի վաղ գրել էր Լիլիթը։